Մամջան գալու եմ չմտածես։ Անպայման ձեզ գրկելու եմ, ձեր հետ եմ լինելու։ Չգիտեմ։ Թող Աստված հեռու պահի պատերազմները, չի պատկերացնում որ մեր կաշվի վրա պիտի զգանք այս ամենը։ Ու այդ զանգից հետո ոչ։ Ուել, չէ, մեկ էլ առավոտը 15-ի առավոտ 5-ի կողմերն է իր մամային ենքան որ ասել է մամջան, հլը լսի ու վերջ, էլ չի եղել կապ։ Չգիտեմ, իր մաման ոնց որ է 10 քանի օր անցել 13-ից արդեն դարել է մի հատ 70 տարեկան կին։ Ինք իր երեխուն ազու, ոչ մի բան չի ուզում, իր երեխուն։ Մենք բոլորս, մենք կարանք կտրուկ քայլելեր անենք, փակենք Արմավիրի մարզի ճանապարհները, փակենք, հասնի դրան, անող են, ամբողջ գյուղը պատրաստ է, ամբողջ մեր այդ տարածաշրջանը պատ, 11 զինվոր ունենք մեր գյուղի սարայող հիմա։ Լուսագյուղն է, 44 օրյային, քարորյային, լրիվ մասնակիցները ողջ առողջ եղել են, չենք տեսել սենց դառնություն, ճիշտ է, բոլոր երեխեքն է մերն են, ինչքան զոհեր ունենք, այսօր եկեղեցին իմ համար կոնկրետ մեր Եռաբլուրն է, շատ ափսոսում եմ, շատ ցավում եմ այս սերունդների համար, բայց այսօր վիրավոր մենք երեխեն ունենք, գիտենք, որ վիրավոր է, մի քանի տեղից, ինչքան պիտի դիմանա, կամ արդյոք դիմանում է, ես չգիտեմ, մենք իր մամային ինչ, ամեն օր Ռուզան ասում է, իմ տղեն կա, ասում եմ, կա, ոնց չկա, ինքը կդիմանա, ինքը ճարպի կա, ես թե չմտածես, ասում է, չէ, բայց ոնց ասես, որ կարող է չդիմանա, մորը ոնց տենց կասես, արդեն քանի օր է, հեսա մի ամիսը կլրանա, 13-ի վիրավորումից իրա, ու մի քանի տեղից, չգիտեմ։ Ինչ, Ռուզաննա Կարապետյան, իրանց հարևանույն եմ, շատ մոտ հարևանուհին։ Տասչորսին ինքը որ զանգեց, արդեն մենք չգիտենք որ մասով էր, չասեց ոչ մի բան, մամ ասեց, ես շատ լավ եմ, գալու եմ քեզ գրկելու եմ, մամ ասեց, Վահե ջան, կրակում եմ, ոնց ես, մամ ուրիշ բաներ մի ասա, լավ եմ, ես քեզ ասում եմ, լավ եմ, գալու եմ քեզ գրկելու եմ, իրար հետ ենք ընկնելու, երիվ ինքը իր վիրավորումները գիտեր ինչ ա, ինչ չի։ Ու մեկ էլ 15-ի առավոտյան այդ ես չեմ եղել իր մամային, ոնց որ մի կարճ ասել է «Մամ ջան, հլը լսի ու վերջ, կապը խզվել է»։ Վիրավորված ժամանակ ա զանգել։ Այո։ Վիրավոր ա եղել։